Բարավալգերի ժողովուրդ ձեր, եթե որ ատեսում են խաղալի ենք, վիպ խաղը ժողովուրդ ջան, ով չի լիլիոն թող միջև էր վիդյոն այ արդեն նա կհասկանա ժողովուրդ ջան։ Մեր լիքը մարկանց ենք սպանելու և ավտոններ ենք վեկալելու, մեր ավտոն մի տվել եմ սարքել, ժողովուրդ ջան, մենք էթ հանք սարքելու տեղս կվեկալեն ժողովուրդ ջան, Ora dutki Bye Karangu katın Ben Allah ve zin kuni ara Beka alura Hocam çıkayım Ora soğuğa gelin veririz Sak spam hemen Kasır Kımbacı olur Kıza etmiş Такого дозволю. А еще чаката. Չարա սպանում ես սրանք Որա լավ է տեղա Միլիցեն է լավ Արա դու ինչ ես խարնում է Միլա Sağıt kikti. Kustam. Yok canım ya tek bet kay. Tam pauza içe tok mu yastık? Roman canım. La yok canım nereye gidiyor? Ժողովուրդ ջան, լավ, գրել ենք, արա գա կավտոն վեկալեք։ Ո՞նց է դա, աբե։ Նա։ Ստեղ չի։ Ավտոն դիզել են, միլիցու ավտոյ է ժողովուրդ ջան։ Բացվի, չու բացվում, ժողովուրդ ջան։ Արա, բացվի, ժողովուրդ ջան, չու բացվում։ Այստեղ ինչ, արա, լմյատ ավտո գտեմ, գտեմ, այսի կորինակ։ Ով ա քարփարտին խաղացել ժողովուրդ ջան։ Խաղացել եք ասեմ, այս խաղի մի քիչ նման այդ ավտոները։ Կարա օպերատորն էլ ասի։ Չեմ օպերատոր։ Չեմ ասում։ Հա։ Այնը սիցել ձեզիկ աբացուց։ Չայ ես նիեցում Արի գիմ ավտոն ես Նարի Միստի Սրանք հելանք Սա մեր ավտոն չի ժողուրջը Ջան, ես մի հատ ավտո ունեմ, այդի արա։ Ինչ։
Egal, ich bin nicht der Amt, aber jetzt soll er ja. Ich muss mir auch keinen Sitz. Lava Militia waren Chica. Ist auf das Jodja. Wieder geschehen. Ist auch. Der Tank wird gar nicht auf das Jodja. Sag ich lieb schon. Saske Lundgren. Ora, ora, inte du. Chilla bara. Ach, för mig. Mama! Aha. Zwang ruft ja. Mama ja. Ruf ja nicht. Operator. Tschüssik und jetzt habe ich eine Zuckara. Ich ruf ja nicht. Sie sind so. Asal operatornya jelas. Lama, orang pasal lama itu maaf tu. Arah pinker. Jangan pausa itu. Niat bawah ni, kan? Sekarang boleh pinker miasna. Miasna es. Ժող ջաներովցիմ կարտից գցես դրա համար։ Չկա ժող ջանարդը։ Ավ ոչ է։ Արա, որ կարտից գցում է, նիկեր ժամից հավեղ մորձը։ Она не лица появится. Что ли тогда? На их жалу джанинч. Ара, хели дынга авто. Там пацара. Պաուզայից հետո։ Ժող ջան, մենք մեր համար ավտո առանք, գնացինք ավտո առանք, ժող ջան։ Չէ մեր ավտո ուտա, ժող ջան, այս իմ ես տեմնա, շմոտիկա մեր ինստը, մեր ավտոն կայն ինստը։ Կանի աստղա ժող ջան, իրը Իրեք ժողուվ ճան իրեք աստղա, հարսում հոքով ընգել են հետևից է, հավերը իրեք, հաստատ տարա, դիչ եք պոշվանին,
ունեն այո ասում չէ բար ավտո մեկա է ժամը ամենա լավ ավտո ունեն գտերում ունի այդքան միազենք մենք կարնի ասի հովեր բորդեն ուստե այդքան կարնի մոտիկ աստո շորին նաչը հա դե դա աուշո միանքը դե թողնում ջանս թելո թելո զենքերի տեղը արա 4 աստղ ժողովուրդ փոխտու է թողնում լավ ավտոմատա արա 15 դրամանով ճիշտ զենք պետք է լինի գրանատով են ճասը սանում են արա Yara. Which one? Okay. You get it. March. Don't tell me that you're going to get it. I'm going to get it. I'm going to get it. I'm going to get it. Ara xeyli mən bujişkin ispanın həyyü. Ura. Ara bu. Evin yanından kim qarın? Tausin drama vola no sin kasara. Chuto pistum. Chka juch. Tausin drama vola. He 60 talava. Na aksara no miran tin chen kanu. Ina drama mna tsjur. Operator. Spokratsnenk. Այսենց լավա ժողջան։ Եթե լավա ասեք։ Պադրում հավելացավ։ Մամա, բամա ճան։ Մերնում այուսը։ Չարը։ Լավ էլի, սիշկ։ Ապիստո։ Ժողջան այսօր այսքան էր ձեր մուրադը ցտեսություն։